Արցախում ցավոք ուղեղային կատված ունեցող երեխաների թիվը զգալի է, շատ են նաև նրանց բուժման հետ կապված խնդիրները։ 2014 թվականին ԼՂ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը գործարկել է հաշմանդամ երեխաներին ուղված մի հետաքրքիր ծրագիր։ Արցախին հրավիրվել Հայաստանի Հանրապետության Արարատ մոր և մանկան առողջարանային համալիրի ներկայացուցիչներ, Երևանի բժշկական համալսարանի ֆիզիոթերապիայի ամբիոնի բժիշկներ։ Նպատակն էր բուժման և գնահատման միջոցով բուժման նոր մեթոդներ կիրառել Արցախցի մանկական ուղեղային կատված ունեցող հաշմանդամ երեխաների համար։ Արարատ առողջարանում գործում են ժամանակակից բուժական և վերականգնողական մեթոդներ։ Ֆունկցիաների ախտահարման աստիճանի գնահատումից հետո երեխաների մի խումբ ուղեգրվեցին ջերմոկ։ Ժամկետի ավարտից հետո անհրաժեշտ էր հետաքրքրվել արդյունքների բացահայտմամբ։ Դեռևս մեկ ամիս առաջ կազմակերպել էինք մանկական ուղեղային կաթվածով հիվանդ երեխաների առողջարանային բուժում քաղաք Ջերմուկում, Արարատ առողջարանում, թվով մոտ 28 հաշմանդամ երեխաներ իրենց ծնողների հետ մեկ ամիս շարունակ մասնագիտացված բուժում էին ստանում տվյալ առողջարանում, և նոյեմբերի 28-ին արդեն մեր խումբը հետ վերադարձավ Ջերմուկի առողջարանից։ Մենք տարատեսակ հանդիպումներ ենք ունեցել ծնողների հետ, դիտել մեր հիվանդներին, թերևս բացառիկ մի ծրագիր, որտեղ ստացվել է միջազգային չափանիշներին համապատասխան բուժում, ինչպես նաև ծնողների հանգստյան մեծ հնարավորություն, կարծում եմ բոլորը գոհ են, մեծ արդյունքներ, որպես այդպիսին վերականգնողական մենք այսօր եթե տեսնում ենք, ապա այստեղ կարևորն է, որպեսզի կարողանանք մենք պահպանել այդ ձեռք բերած արդյունքները, և այդ մեկ ամսվա ընթացքում ծնողների հետ աշխատանքը հատկապես ուղված է եղել այդ ուղությամբ, որպեսզի այն ամենը, ինչ որ կատարվում էր Ջերմուկի այդ առողջարանում, մասամբ ծնողները կարողանան դա յուրացնել, սովորել և ամբողջ տարվա ընթացքում կարողանան աշխատել իրենց հիվանդ երեխաների հետ, և այն ամենը, ինչ որ մենք սա ունենք, եթե կարողանում ենք ամբողջ տարվա ընթացքում այդ աշխատանքները տնային պայմաններում ծնողների ուժերով կարողանում ենք կազմակերպել, ապա մենք ավելի մեծ արդյունքներ կունենանք։ Թերևս այսօր Հայաստանի Հանրապետությունում էլ մեծ նշանակություն է տրվում այդ Արարատ առողջարանում կազմակերպվող այդ բուժումները, որտեղ օգտագործվում են ադելի կոստյումների մեթոդներով բուժում, վերականգնողական բուժում, ջրաբուժում և այլն, և կարծում եմ այս ծրագիրը շարունակական բնույթ պետք է կրի, որպեսզի մենք կարողանանք մեր սկսած գործը հաջողությամբ ավարտին ասել։ Յուրաքանչյուր հաշմանդամ երեխայի համար մշակվել է անհատական վերականգնողական ծրագիր, որով նա պետք է առաջնորդվի իր հետագա կյանքի ընթացքում։ Արցախում վերականգնման բուժում հաշմանդամներն անցնում են, սակայն նորարարական մեթոդների կիրառումը պահանջ է։ Երեխաների ճիշտ ընտրությունը ամբողջ գործընթացում առաջնային է, հետագայում նոր խմբեր նույնպես կուղեգրվեն։ Ընտրությունը հիմնականում կատարում ենք հաշմանդամ երեխաների մեջ, որոնք ունեն խոշոր շարժական ֆունկցիայի այս կամ այն աստիճանի խանգարումներ, և որոնք ակտիվ բուժական միջոցառումներ չեն ստացել, սակայն դա չի նշանակում, որ այն բոլոր հիվանդները, մանկական այդ տարիքում գտնվող հիվանդները, որոնք մեր վերականգնողական կենտրոնում են բուժվել կամ այլ երկրներում են բուժվել, նրանք չեն մասնակցելու, այսինքն որպես այդպիսին ընտրություն մենք հիվանդների մեջ չենք կատարում, այլ հնարավորություն սահմաններում բոլոր մանկական ուղեղային կաթվածով տառապող հաշմանդամ երեխաները կմասնակցեն, կընդգրկվեն այս ծրագրի մեջ և կունենան այն վերականգնողական հաջողությունները, ինչ որ այսօր ունեն մեր արդեն այս ծրագրով անցած երեխաները։ Ամենայն զգուշությամբ է կատարվում երեխաների ընտրությունը, հաշվի առնելով անհատական ցուցանիշները, կան նաև առողջարան ուղարկելու այսպես ասած հակացումներ։ Միակ հանգամանքը, որը թույլ չի տա, որ հաշմանդամ երեխաները մասնակցեն այդ ծրագրին, եթե այնտեղ առկա է կոպիտ մտավոր զարգացման խնդիրներ, այսինքն երեխան ունակ չի հրահանգներ, պարզունակ հրահանգներ կատարել, սակայն այդ ուղղությամբ նույնպես կատարվում են աշխատանքներ, որպեսզի մանկական ուղեղային կաթվածով հիվանդների մոտ, եթե նկատվում են նաև մտավոր հետամնացության, կոպիտ մտավոր հետամնացության, նրանք նույնպես դուրս չմնան մեր ուշադրության կենտրոնում, մշակվի մի հատուկ ծրագիր, որով նաև կընդգրկեն այդ երեխաները։
Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության այս ծրագրի շարունակականությունը արդեն խոսում է այն մասին, որ արդյունքները դրական են, իսկ որպեսզի համոզվենք հասվածում, հանդիպեցինք առողջարանային բուժման ուղեգրված փոքրիկ Տիգրանիկին ու նրա մորը։ Դիանան Ջերմուկում ստացած տպավորություններից է կիսվում։ Ծնվելուց հետո երկրորդ օրը երեխան վատացել է, տեղափոխվել է մանկական հիվանդանոց, և այնտեղ միամիտ շարունակ կուեզի մեջ մնացել է երեխան։ Այնտեղ բժիշկների վերահսկողությունը եղել է, նրվապատալոգի տարբեր բժիշկների, երեխան խնդիր չի ունեցել։ Մինչև 2.5 տարեկանը, ուրեմն երեխային անընդհատ տարել ենք նրվապատալոգի, բժիշկների, ցույց ենք տվա, բայց ոչ մի ժամանակ չեն ասել, որ երեխան խնդիր ունի։ Բայց երեխան, որ սկսել է նոր քայլելը, երեխային կատարել են վակցինաներ այդ ժամանակ։ Ես նկատել եմ, որ երեխայի մոտ ոտքի թլություն է նկատում։ Բժիշկներին ցույցում տվալ, ասել են, որ բան չկա։ Հետո, որ տենց շարունակվելա, վերականգնողական բուժում են նշանակել երեխային, երեխան գնացել է վերականգնողական բուժման, այնտեղ ստացել է վերականգնողական բուժումը, բայց չի շտկվել իր այդ քայլելու այդ խանգարված վիճակը։ Նորից էլի բժիշկներին դիմել եմ, իհարկե անընդհատ պնդել են, որ դա իմ ինտուիցիան է, ես եմ այդպես ուզում, բայց վերջում համոզվել եմ, որ իրոք երեխան ունի պրոբլեմ։ Մեզ ուղարկեց լին սոցապ նախարարություն Հակոբյանի մոտ, թե ձեր երեխան խնդիր չունի, կարող եք գնալ ինքներդ համոզվել, երեխան իրոք պրոբլեմ ունի և այդ պրոբլեմը շտկման կարիք ունի, որովհետև երեխան, ասենք մի գուցե իրանք էլ չեն հասկացել, տեսքով է երեխան, բոյով է, քայլում է, ուղղակի քայլելու ժամանակ մկանային այդ ձգվածությունն է նկատում երեխայի մոտ, պարզ խոսում է, 9 ամսեկանից էր խոսում երեխան, հետո նորմալ էր իր այդ զարգացումը ընթանում, որևիցե մի անգամ առողջարանում երեխան իհարկե բուժում չէր ստացել, միջոցներ չունեինք, որովհետև վերականգնողական էի տանում ամեն օր երեխային, իհարկե դա հետևողականություն էր պահանջում, և շատ վատ է մեր ճանապարհները, տրանսպորտից հեռու ենք գտնվում Բաղրամյանի առաջին փակուղի, ասինքն պիտի անընդհատ տաքսի կանչենք։ Վերականգնողականի մանկապարտեզ երեխան հաճախում է, գոհ եմ այնտեղի աշխատանքներից, ուղղակի ճանապարհը այնքան վատն է, մենք մեր ուժերով սեփական 2 անգամ ճանապարհը սարքել ենք, բերել են, քանդել են, ջուր են անցկացրել, քանդել են, թողել այդպես քանդված վիճակում, դիմել ենք, ասում են, որ վերջացնենք, կավարտենք աշխատանքը, երբ կավարտեք, ինչքան սպասենք։ Սա իգիտություն քաղաքապետարանի, իդեպ չենք զլանու հասցեն հիշեցնել Բաղրամյանի առաջին փակուղի, հետաքրքրվեցինք այս ընտանիքի նաև այսպես ասած մյուս սոցիալական հարցերով։ Բնակարանը կառուցված է ամուսնու ժանքերով, ինքնակառուցել, ինքնաշեն է, ուրեմն պայմանները ոչ նորմալ է, տիպային չէ էլի կառուցված, այսպես ասած, այնքան որ մնալու համար տեղ է էլի, վարձ չենք տալիս, մեր բնակարանն է, մնում ենք։ Ամուսինս նոր է սկսել աշխատելը, զինծառայող է, ուներ կրթություն, ուրեմն երկար ժամանակ դիմեց, իհարկե չմիջամտեցին աշխատելու համար, բայց իհարկե Փառք Աստծո արդեն աշխատանք գտել, աշխատում է, որ ես էլ եմ աշխատում դպրոցում, իհարկե շաբաթվա 2 օրը ստեղից գնում եմ գյուղ աշխատում, նորից հետ եմ դառնում։ Ապա Տիգրանի մայրը հուզվում է, տղային անընդհատ ուշադրություն է պետք, ժամանակի մեծ մասը մայրը պետք է իր կարիքավոր երեխայի վրա ծախսի, սակայն աշխատանքի բերումով նա ստիպված մեկնում է Կճողոտ գյուղ, որտեղ էլ աշխատում է որպես պատմության ուսուցչուհի։ Բազմիցս դիմել եմ կրթության նախարարին խնդրանքով, որպեսզի ինձ տեղափոխեն մայրաքաղաք կամ ավելի մոտ բնակավայր, սակայն կտրականապես մերժել են, հուզված պատմում է Դիանան։ Այնուամենայնիվ առողջարանային բուժման մեկնելը թե Տիգրանի և թե նրա մոր համար կարևոր իրադարձություն կարելի է համարել, տղայի մոտ դրական արդյունքներ նկատվում են, ասում է մայրը, իսկ դա ամենամեծ ձեռբերումն է։ Սոցապ նախարարությունից մեզ զանգեցին, որ երեխան կբերեք մանկական պոլիկլինիկա, այնտեղ բժիշկներ կգան և երեխային կզննեն։ Իհարկե ես չգիտեի ինչ ծրագիր է դա, իհարկե գնացի և այնտեղ իմացա, որ երեխաները պետք է մի ամսով մեկնեն ջերմուկ հանգստանալու և առողջարանային բուժում ստանալու։ Իհարկե շատ ուրախացա, ես չէի սպասում նման բան, մեկնեցինք ջերմուկ և այնտեղ շատ լավ էր երեխաների նկատմամբ հոգատարությունը, բուժիշկների մոտիկացման ձևը երեխաների և այլ ամեն ինչ կարգին էր։
Երեխան այնտեղ սիրով մասնակցեց բոլոր պրոցեդուրաներին, ինչ որ բժշկի կողմից իհարկե նշանակվեց, եւ ստացավ իր համապատասխան, ասինքն այս տարվա ինչ իրան հասնում է այդ բուժումը։ Իհարկե այդ արդյունքը միանգամից չի նկատվի, որովհետեւ առաջի անգամ է իր մոտ, ուրեմն այդ նման հետևողական բուժումը, իսկ թվում է թե եթե էլի հնարավորությունը ձեռնվի երեխան, գնա արդյունքը ավելի լավ կերևա։ Ասենք նկատել եմ, որ օրթեզներ էինք հագցնում, որ այդ օրթեզը հանել եմ հիմա, սխալա, դրանով ավելի էր երեխան վատ քայլում, քան ասենք առանց դրա, եւ տարբերությունը այդ մասաժներից, այդ մերսուներից հետո զգացվեց ամբողջությամբ, արդեն իրան ուղիղապահում։ Հոգեբանի խորհուրդը, ասենք երեխան պիտի այնպիսի խաղալիքներով զբաղվի, որը կզարգացնի իրեն, որպեսզի հետ չմնա։ Շնորհակալություն եմ հայտնում սոցապ նախարարությանը, եւ նման ծրագիրը ողջունելի է։ Մի փոքր շեղվելով մեր ծրագրի ձևաչափից, մեծ սիրով ուզում եմ պատմել իմ հերոսուհու մասին։ 90-ի մոտ է Թամարա Զաքարյանը։ Նրան առայսօր բոլորը ճանաչում են որպես շտապ օգնության Թամարա։ Դրա մասին փոքր ուշ, մինչ այդ նրա ներաշխարհի մասին։ Ստեղծագործել է դեռ այս տարեց կնոջ հոգում ու երակներում է։ Նրա երևակայության արդյունքները գույներն են հեքիաթի հերոսների աշխարհը, Նուրբ ու Գունագեղ թելերն ու կտորները։ Այս ամբողջը Թամարա տատի ձեռքի աշխատանքն է, մի ամբողջ ցուցահանդես։ Ինչպես կարելի է սա արվեստ չհամարել։ Մեր օրերում ձեռագործության այս ձևը հազվադեպ հանդիպող երևույթ է, իսկ իմ հերոսուհու պարագայում մի ամբողջ կյանքի պատմություն։ Ձեռագործը լա քր փխուխավուխտած է։ Մամա սելալալ ձեռքը ջրա։ Իքը չխարակաթիլ ամանալ։ Գրբեք բեն հարալ։ Ասալով մամա, երկու ճախտո ես էլ անելը սուվերիմ, ասալա հարկավեր չի, ես վերանում ու բախտավերըմ, ասալով չէ, ես էլ պիտի սուվերիմ, կեցալով էվիլին չոպը կտրալ, բերալ, դեն էլ ստի իսանում կոտորում ալ, դեսալա որ չչարվում ու, ճարը կտրած երկու ճաղատուվալ, երկու ճաղան ռալ ուտի անելը սվերալ, բայց այս գաստաղի գործը ձանա մեծ քուրուս ինքն էլ ալ գաստաղի գործն էլից, իտել իրանանա եմ սվերալ, նեհենք պարկաստը կավվան պադրաստյամա հասը, պադրաստյամա գույներն էլ իրան անըմըն, էվղթեն էտել էլ չի, հիչքան հոգնածում մինում, վերանումում հանգստանում կան բուտով ի ներվերս հանգստանում։ Սա ինչա պետք է, երջանի կնի վեր իրան հարխնը լավոնին, իրան թորները լավոնին, իրան նհետ լավոնին, բատա երջանկություն չի, տա մայց երջանկությունը։ Գլխավորը համերաշխությունը, եթե համերաշխությունը է լավ է, ըտա լավ ընտանիք չի։ Սա գլադիա, իրան նկարալնք, նկար են եշելում նկարալ, էր նկար են իրան առալ, դե սակրիստիկա գիդումակ, հսը էսել է գլածի, սահանքլող գաստաղի գործ էրա, իսկ սահանքլող ասեղի գործ էրա, նահանք, էլ իրան նկարալում, հա իրան նկարալում, առալ, առաջ ադատալ, վեր պատավո կարպետն կապալ, ստիպեներն էլ կարպետը երան կախանտովալ, հրալում, դե շատ ալել է իվալում եմ քորդ առալատրկ մինստան, վեշ մինս բաղվում չէ, լոխար սիրումում, վեծ համեց սրա երա գործում հրալ, իրեք հատ հրալում,
Մինը փոճուրը չկանս հետ է։ Մինը տղես տղեն հետ է։ Մինը տղես մծղ չկանը հետ է։ Այսպես հպարտությամբ է ցուցադրում ամեն ծրագործի պատմությունն է պատմում, բայց իր պատմությունն էլ ուշագրավ է։ Ներկայացնել այն լրիվությամբ հնարավոր չէ, միայն ժամանակի առումով։ Հայրենական մեծ պատերազմի աչքերին ուղիղ է նայել Թամարան։ Այնտեղ գույներ չկար, ամեն ինչ գորշ էր։ Պատերազմը վեր սկսվալա ախրը պահեստին այդ դանը պենելի լող տվալն բանակին։ Ժողովրդը շատ վատ դուրսան բանալերը պրելիս, մի կերպ ապրալն հաշվոտի կալ ժնեխը այլերին հետ խառնալն հաչ տխալվեն, կարինք ապրենք։ Առավոտ են ծակին հետ երեմ կացակետ հատ ծմական պատ կտրա, բերալ թողալ տանը, հետո ես չեցալիմ գործից, քոլը կտրալ, վարը նրալ հոտաղըմ կացալ, հետո ես վեր լողջին տղմարդությությությությությությ տարալն բանա կրովավա, կոլխոզումը, Եթե տղամար չլա, որ մեր շենի խոտը հար է։ Նորագյուղում է մեծացել, հոր կուլակաթափությունից հետո կրթություն ստանալը մշուշոտ երազեր, բայց ով երազում մի օր հրաշքի է հանդիպում։ Վեր մեր գյուղումը բուշկետ ընպեցրա, սիպտակ խալաթա տեսալան, շատ տուրա եկալից, ասալան, ոյ, հիչ կերպոզում այնի, ես պիտի սիպտակ խալաթ չինամ, հենա կրվը վեր պրծալա, Ինորոր դասարանից դուսում եկալ ստեղ բժշկական տեխնիկում, յոթորոր դասարան է, ատեստատը մս մին չորսան էր, մնացածուլող հենգել էր, ոչում հաջողվալա ընդունվալով, կարդալում պրծալ, ռմը օրեն վեր պրծալնք, էսին արդեն նշանակումն են տվալ, քաղաքացուց քաղաքումն են տեղավորալ, գյուղացուցը պիտի ղարկեն գյուղերը, խնդրալում ասալում չէ, ես էլ եմ ուզում մնամ քաղաքումը, էն ալհա ասալում դե կարես վեն կորմը աշխատից, ասալում հիշտ եղ ուզում այնի, ես խնդելու ում ես, ոչում կցալեմ է վեների չսկեն, ըտեղ հենք տարի աշկանա գործում էրալ, հետո տղատ ինձ տեղա փոխալու սանատորիան, Սանատորիումը վեր իստուր չի եկալի, ասում չում հինչու հետ է, բայց իստուր չի եկալ, կեցալում զրավը ձրավ, ասալում խնդրում ու ինտեղս փոխիք, ես ընդեղ կարում չում տանիմ, ոչում ենա տեղափոխումը ֆիզկուլտուրն է դիսպանսերը, ֆիզկուլտուրն է դիսպանսեր ունել, դի մի քան է ամեզ գործրած, սկորի պոմշին գլավրած շիկյամը մեր բժշկի խնդրում, թա ձեր քույրերը մինը տո, կյա օրեկան երկու ժամ առավոտը, սկորի պոմշումը գործանը հետո կյա տեղ, վերջը դոկտոր Հայրապետյանն ալալ Ղորմիցիքի, նա ինձ աղարկավ, ինա որ կեցալում տեղ գործրալ, ատղիտ գործը իս տուրա եկալ, լա գլավրաշն էլա տուր եկալ, լավ կնը գեմար, հետո էլա շտատը տաման ֆելչերական, ինձ անցնկությունում ստարշի ֆելչեր, աշխատումում համ ֆելչեր, համ էլ առայորն է կինամ, առած բժշկի, դի թա ռոդա, թա հինչա կինումում, Ովչում լող հաջող բիրում, աշխատվում մինչև ութասունը իննի թիվը, դեղ արդեն տարիքին դենդան պենսային ինձ անցկությունում։ Վաստակաց հանգիստը վայելող տատն ամեն օր ստեղծագործում է, ապրում է ընտանեկան ջեր միջավայրում, սիրով ու հոգատարությամբ շրջապատված։ Էլ ոչինչ պետք չէ տարիքն առած կնոջը լիարժեք երջանիկ ապրելու համար, ասում ու խրատական հայացքով է նայում Թամարա տատը։ Աշխատանք ու ընտանիք այս հարցերում առաքելությունը կատարած է համարում։
Լսելով, որ իրեն սիրելի մասին ռեպորտաժ ենք նկարահանում, մարդիկ հավաքվեցին։ Նրա մերձավորներն են, որոնց ասելիքը հաստատ մեկ եթերաժամում տեղավորել իզորուչ է։ Թող ինձ ներեն, Թամարա տատի անձը շոյելու համար միայն նրա հասցեին ասվածից հատվածներ։ Ինձ թվում է, որ ես ամեն նրա հետ հանդիպելուց մեծ զգացողություն ունեմ գեղեցկության, հավատքի, մեր ճակատագրի, մեր նպատակների իրագործման, որովհետև իրայությամբ այնքան բարություն կա այդ կնոջ մեջ, որ փոխանցում է իր շրջապատին, նա ազնվացնում է բոլորիս։ Ինքը տրամադրող անձնավորություն ա եղել ամբողջ կյանքում և անչափ գնահատելի է նա ծառայությունը, շտապօգնությունը։ Երկար տարիներ ես 78-ից աշխատում շտապօգնությունում, որպես կանչի մեկնող բուժքույր։ Լավ մի պենը գիտացալ չեք վազնկտվալ թաքուն, ծածուկ, ձեզ Թամարա, այս մինը հունցուն անում, այս մինը ինչն անում, մինը վարի համբյուր, լող բացատրալա մի մին։ Հարս կեսուր հարաբերությունները միշտ էլ իրենցից առաջացնում են բարդություններ։ Բազմաթիվ ընտանիքներում այդ բարդությունը կա, ընտանիքի քայքայումներ կա, առանձնացումներ կա և այլն և այլն, բայց իր ուրախություն մեզ, մենք չենք առնչվել այդ խնդրի հետ երբևէ, մենք մի ամբողջ կյանք ենք միասին ապրել և ես հավատացած եմ, որ եթե սկեսուր լինեմ, պետք է կրկնեմ այն, ինչ ինքն է արել իմ հանդեպ, պետք է լինեմ այդպիսին, որովհետև համերաշխ ընտանիք ունենալու ուրիշ պայման չկա, եթե ընտանիքը բազմանդամ է և ընտանիքի մեծը պահում է այդ բալանսը, մայրը պահում է բալանսը, հավասարակշռությունը տղայի, հարսի, տալների, հարսի, իր սկեսուր հարս հարաբերություններում, այդ ընտանիքը միշտ կլինի համերաշխ։ Իհարկե, կային ձմեռվա երկար գիշերներ 70-ական թվականներին, ինքը պատվերով միշտ փափախներ էր գործում, այն ժամանակ մոդա էր մախիրի սվիտրները, փափախները, շարֆերը, ձեռնոցները և այլն։ Ես սովորեցի իրենից փափախներ գործելը, սովորեցի երեխաների համար զանազան տեսակի հագուստներ գործելը, նստում էինք ուշ գիշերին, մինչև 3-ը, 4-ը միասին բոլորը քնում էին, մենք գործում էինք։ Եղել է միշտ բարյության մարմնացում և երեխաների, և թորների, և շրջապատի հանդեպ։